Հարցարել ձեզ հարգելի հետևորդներ, շարունակում ենք տարածաշրջանային վելուծական ծրագրի հերթական հաղորդումը։ Մինչև ծրագրին անցնելը կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր YouTube-ի անալիքին, որպեսզի ստանաք ավելի որակյալ և ավելի արագ տեղեկատվություն։ Այժմ մենք կզրուցենք Հայաստանի ներքին և արտաքին վտանգների մասին, կզրուցենք տարածաշրջանի ընդհանուր դեպքերից և կզրուցենք նաև ինչ է ակնկալվում տարածաշրջանում, որոնք չեն տեսնում հասարակ մարդիկ։ Նախ սկսեմ Հայաստանից։ Հայաստանում տարածվող լուրերը, թե իբր սարը տվել են, սարը չեն տվել այսպիսի բան Մեղրու և Կապանի սահմանին, իրարամերժ է։ Մարդիկ կան, որոնք ասում են, այդ սարը պատկանել է կեսը հայերին, կեսը ադրբեջանցիների, մարդիկ կան, ասում են, չէ, սարը տվել են։ Ես չեմ կարող հիմա ոչ երկել, ոչ էլ հաստատել, քանի որ տեղում չեմ։ Եթե տեղում լինի, ես մոտավորապես այդ սահմանը շատ լավ գիտեմ, ծառայել եմ, կասեի, որ դիրքն են տվել, որը չեն տվել։ Բայց կարող եմ միայն մեկ բան ասել, որ Մեղրում կար տեղ, հիմա անունը չեմ տա, որ միշտ ձեռքից ձեռք էր անցնում, դա պայմանավորված էր ինչով, ոչ թե պատերազմական վիճակով, այլ շատ ցուրտ էր, ձյունը հալելուց հետո ասենք մի տարի հայերն էին շուտ բարձանում, մյուս տարի Ադրբեջանը, դա ուղղակի մեկ դիրք էր։ Այսպես ասեմ, որ իմանաք, ես ոչ հաստատում եմ, ոչ հերքում եմ, չնայած կրկին անգամ ասում եմ, չեմ բացառում, որ Նիկոլ Ամենիչ տված լինի։ Հիմա ասենք մեկ այլ ներքին փաստի, որը քիչ-քիչ արդեն սկսում է Ռուսաստանը իր ճնշումը գործադրել ոչ միայն նավթի գազի պահով, այլ նաև ջրի պահն է, իբր վիոլան է, բայց ոնց հասկանում ենք մենք ռուսների մատն է խառը, փորձում են ջուրը բարձրացնել, գազը բարձրացնել, ինչու են գազը փորձում բարձրացնել, սկզբում իբր մնացել է 165-ի վրա։ Քանի որ Եվրոպայում գազը բարձրացել է, բարձրանալու է, արդեն հայտարարում են մոտ 3 անգամ։ Այսինքն եվրոպական բորսաներում գազի դինը մոտավորապես 1250-ի 1000 եվրոյի սահմանում է տատանվում 1000 խորանարդ մետրը։ Եվ սա ինչով է նաև ընդհանուր առմամբ վտանգավոր։ Եվրոպայում այո, մարդկանցից են ստանալու, բնական է, շատ մարդու գրպանի փողը կվերջանա, բայց Եվրոպան այնպես չի, որ այդ փողից Հայաստանի նման կախված են խեղճ Հայաստանի քաղաքացին։ Այո, մարդը առանց այն էլ թանկ է, կվճարի 3 անգամ շատ, Եվրոպայում ասեմ ձեզ, հոսանքը, ամբողջ էլեկտրոէներգիան, գազը, ամեն ինչը շատ թանկ են, ջուրը նույնպես։ Բայց սա նաև ինչով կարող է լինել հղի, քանի որ Եվրոպայում եթե բարձրանա բունտ, այսպես ասենք, ժողովրդի կողմից բարձր ցույցեր, կամ ոչինչ չլինի, պետությունը սուբսիդավոր ինչ-որ ժողովրդին, հիշեք, որ Եվրոպան այն տեղը չէ, որ միայն փողի կսակ է, նրա վրա կարող են Թուրքիան և Ռուսաստան իրենց ուրախանալով գազային և նավթային պայմանագրով Ադրբեջան հետ գումար աշխատել։ Այն պատերազմը, որը լինելու էր, ասենք, որոշ ժամանակ անց տարածքների համար, ավելի է մոտենում։ Ոչ թե Եվրոպան հարձակվելու է Ռուսաստանի վրա, այլ Ռուսաստանի և Թուրքիայի վրա, թեկուզ նաև Ադրբեջանի, այլ նրանց տարածքներում լինելու են տեղական բախումներ, որտեղ չկազմակերպչական հարց կլինի քաղաքացիական պատերազմ։ Սա հիշեք, որտեղ կյանքում Եվրոպային դնելով կթուկովի տեղ երկիր, որը ունի ամենամեծ գումարային կապիտալ ունի, ամենամեծ հնար ունի, համախառն ներքին արտադրանքը և աշխարհի համապատասխանում է միակ տեղն է, որ 750 միլիոն մարդ բարվոք են ապրում, այդ դրա վրա փող աշխատել ուղղակի ռուսական հիմար ուղեղով կամ Պուտինի ուղեղով, դա ուղղակի հիմարություն է, չի կարող այդպես լինել, անպայման կքանդեն ներսից, հիմա դրա մասին էլ կխոսեմ։ Ուրեմն նաև ուզում եմ մեկ փաստ ասել, որ Երևանից, որ ես ասել էի Պապյանի համար, իհարկե գրագետ այդ մարդիկ ոչ, բայց Բևեռին կարող է հարում են, կարող է չէ, ես չեմ ուզում կրկին անգամ անունը գցել, տեսեք ինչը ճիշտ է, ճիշտ է, անանուն գրում են, թե ճիշտ է արել և այլն, դա ինչ-որ փաստաբան դատարանի փողն է, որ 4 միլիոնով Ադրբեջանը սկի, հարկ էլ ինես ոչ մի միջազգային դատարանով պետություն չի կործանվում, սա մեկ։ Երկրորդը 4 միլիոնը այն գումարը չէ, որով դատարանում կարելի է հարց լուծել։ Եթե Հայաստանի ուղեղով եք մտածում, ասենք դուք մի կիլո գարի եք աճացնում և միայն գիտեք այդ գարին 180 թե 200 դրամով եք վաճառում 4 միլիոնը դրամար աստխաբաշխական փող է, այստեղ սովորական ամենահասարակ փաստաբանի մեկ խորթատվական ժամը, խորթատվական, նա կո գործը չի վերցնում անելու, ուղղակի ասում է կվերցնի թե չէ,
200 եվրո։ Չասեմ վերցնելուց հետո քանի հազարներ են մարդիկ վճարում։ Դա ամենասովորական փաստաբանական գրասենյակը։ Իսկ ֆիրմաների փաստաբանների աշխատավարձը մի քանի տասնյակ հազար եվրո է 1 ժամվա համար, 1 դատի համար։ Իսկ դատը կարող է ձգվել 3 տարի։ Այսինքն մի քանի տասնյակ հազար եվրոյանոց դատերը ոչ թե կլինեն 4, այլ կլինեն 100-ից 150 միլիոն, բնականաբար նրանք իրենց փոխն են աշխատում։ Եթե տեղյակ չեք դատական համակարգից, ասեմ ձեզ։ Դատեր կան, տեսնում եք 10-15 տարով է ձգվում։ Նույնիսկ Հայաստանում 2016-ի դեպքերը մինչև հիմա չեն կարողանում դատը որոշել ինչի ինչ պիտի լինի։ Դու պատկերացրեք, նման դատերը ՀԿ-ի դատան 6-7 տարի սպասում է, իսկ դուք անընդհատ պիտի փաստաբանին վճարեք, որ նյութեր հավաքի եւ այլն աշխատի, ես անի, այն անի, այն անի։ Դու պատկերացրեք դա ինչ գումարներ է։ Փաթեցինք այս թեման, ես չեմ ուզում մարդկանց ինչ որ իրենց մտածածի չափով վիրավորել, ուղղակի մի բան որ ասում ենք, փորձեք մի փոքր լսել, ոչ թե ինչ գիտեք դուք, դա ստիպեք մարդուն, եթե ձեր մոտ ասենք մի սիլոս, ասենք մի հատ տուկով կարելի է կերակրել 2 ոչխար կամ 1.5 տուկով 1 կով, դրանից այն կողմ չի անցնում ձեր գաղափարը։ Խնդրում եմ մի փոքր լսեք, ես ինձանից չեմ հորինում, ես լայքի համար չեմ, լայքի համար լինի ուրիշ բաներ կանեմ։ Շատ մարդիկ անում են, դուք լավ էլ նստում նայում եք, դրա համար նրա խոսքերը փոխանցում եք նաև մեր եթեր, անցանք այս թեմա։ Հիմա շարունակեմ մեկ այլ փաստ, որը շատ ցավալի է։ Ուրեմն Հայաստանը, որ ուզում են Ռուսաստանին միացնել, այդ վախ արտահայտելը, վախեցնելը ամեն հարցով, ամենաշատը, տեսեք, բոլորի թերությունները ասում եմ, ամենաշատը դա անում են Քոչարյանի ու Սերժի թիմը։ Նիկոլն էլ պակասը չի։ Քոչարյանի ու Սերժի թիմը առաջին տեղն են։ Իրենց բոլոր պրոպագանդանով եկան, խառնին, վաճառում են, փախեք ռուսին եւ այլն։ Նույնը կատարում են մյուսները, թե Նիկոլ Փաշինյանը, թե ընդդիմության ազգային ժողով չանցած մարդիկ։ Այդ թվում կրկին անգամ ասեմ, էլի Բևերը։ Անընդհատ ասելով, Զանգեզուրը հեսա կտան, վաղը կտան, այսօր կտան, տվին, ես փաստերով եմ սիրում։ Կապ չունի, Նիկոլը աշկիս լույսը չէ, համար մեկ թշնամին է, որին պիտի հրապարակում, ոչ թե գլխատել, այլ պատժել երկարաժամկետ, տարբեր ծանր միջոցներով։ Բայց, որ անընդհատ այսօր կտան, վաղը կտան, սա տվին, սա տվին, սա տվին, սա տվին, այսօր տեսնում եմ չկա, ոչ թե Նիկոլը չի տալիս, այլ իրավիճակը չի թույլ տալիս, որ մտնեն, հասկանում եք, ես չեմ ուզում ոչ մեկին պաշտպանել։ Բայց անընդհատ վախ տարածել, թե հասեք եսա մեռան եւ այլն, դա նույնպես դուք ձև եք տալիս, թե ուզում եք ցույց տաք, որ դուք լիդեր եք, լավ բան եք անում, դրանով դուք ավելի ահաբեկում եք ժողովրդին եւ հազարավոր մարդիկ լքում են Հայաստանը։ Եվ այնքան եք Վիլսոնի անունը տվել, այ մարդ, Վիլսոնի ընտանիքը թորներից դեռքան չի նպարտանում իրենց պապով հիմա։ Լա, գնացեք թորներին հարցրեք, իրենք գիտեն, որ իրանք Վիլսոնի թորն են։ Ինքան եք Վիլսոնի անունը տվել, որ ես չեմ պատկերացնում դրա համար ինչա ձեզ պետք։ Խնդրում եմ, ոնց ուզում եք հասկացեք հետևորդներ, ես միշտ ճիշտ եմ ասում, բոլորի մասին, որտեղ ես չունեմ ոչ շա, ոչ ընտրության եմ ուզում մասնակցեմ մանավանդ սրանց հետ։ Ընտրության կարելի է մասնակցել այն ժամանակ, երբ երկրում լինի լրիվ արևմտյան դեմոկրատական համակարգ։ Ռուսական հանցագործ համակարգի պայմանում ընտրության մասնակցելը դա ուղղակի ինքնախայտառակություն է, ինքնասպանություն է կամ քո հետևորդների մարդկանց զոհ մատուցել է տարածքներում։ Ես ասել եմ ու ասում եմ, ես եղել եմ հանձնաժողովի նախագահ, ես անկեր գիտեմ ինչ եմ ասում, ինչ է կատարվում։ Անցնենք այս թեման նաև։ Ադրբեջանը սկսել է անընդհատ տպագրել ինչ-որ նյութեր, ինքն իրենով ուրախացնել ժողովրդին, որ սա ենք անում, նա ենք անում, նա ենք անում, նա ենք անում, պարսիկները վատն են, պարսիկներին գցում ենք, պարսիկներին սա ենք անում, ես ենք անում, հենց նոր տպեցին սենսացիոն լուր, իբր թե Իրանը ընդհանրապես չի ուղարկում էլ Արցախ, օգնություն էլ մեքենաները չեն գնում եւ այլն եւ այլն։ Ուրեմն սա ընդհանրապես ադրբեջանական լուրերը, որ տպում են հայկական մի շարք պրո-թուրքական, պրո-ռուսական թերթեր, չհավատա։ Եթե Իրանը ոչինչ չի ուղարկում, Իրանի մի քանի հազար աշխատող հենց իմ Արցախում շինարարություն ունեն։ Մնացածը թողնում եմ ինքներդ մտածեք, ստի որակը։ Անցնենք տարածաշրջանի դեպքերին։ Թուրքական անօթաչու թրջող սարքերով
2-3 օր է թռուցիկ են տարածում սամանային մասերում քրտերին, որ միացեք մեզ, թե չէ վաղը վատ է լինելու։ Այսինքն, համ կոտորում են, շուտ Հայաստանին, համ փորձում են միացեք մեզ, մենք ամբողջ Սիրիան գravelու ենք, վատ է լինելու։ Ինչ է սա արվում իրականում։ Տեսեք։ Քանի որ, ինչպես նշել եմ, Բաշարին Գերմանիան խոստացել էր մոտ 300 միլիարդ փող ամբողջը վերականգնելու համար, պետություն եւ ինֆրաստրուկտուրան, տնտեսությունը, ճանապարհները եւ այլն, Ռուսաստանը ոչինչ չունի տալու։ Ռուսաստանի սկսած սուտ պատերազմել իբր կրկին տարածքները ազատագրելու Սիրիայի համար ունեցավ շատ չնչին էֆեկտ։ Մի քանի հեկտար կամ տասնյակ հեկտար մետր առաջ գնաց ընդհանրը, որը շատ չնչին է։ Հա, մի քանի հազար տասնյակ հեկտար, նույնիսկ մի կիլոմետր էլ չէ։ Առաջ գնաց, որը շատ չնչին է, դրանով փորձում է դեռ երկարաձգել իր օկուպացիոն զորքերի Սիրիայի վերահսկողությունը։ Նա ցանկանում է, ասում եմ, առաջի անգամ է կյանքի մեջ, որ ռուսները տակծովում ունեն զորքեր։ Դրա համար ամեն գնով ուզում են պահած լինել։ Եվ թուրքերը առիթից օգտվելով նաև Անգլիայի, հենց Անգլիա, ինչու Մեծ Բրիտանիա չեմ ասա, որտեղ Մեծ Բրիտանիա արդեն գոյություն չունի։ Փաստ գոյություն չունի, նա նույնպես քանդվելու է, դրա համար եմ ասում Անգլիա, քանի որ ամբողջը թելադրում է Անգլիան, իսկ Շոտլանդիան եւ Ուելսը եւ Հյուսիսային Իռլանդիա կապ չունեն հենց այդ դավադրությունների հետ։ Թուրքիան ամեն գնով ուզում է օգնի, որպեսզի Թուրքիան տարածաշրջանում պատերազմ հայտարարի, որպեսզի անգլիական կայսրության փլուզումները փոքրին ստանդարտացնի, քանի որ Անգլիան փլուզվում է։ Բացատրեմ նաև ինչու՞ է փլուզվում։ Անգլիան արդեն հայտարարել է, որ կորոնավիրուսի 5-րդ էտապն է սկսվել իր մոտ, եւ նա ամեն ինչ փակել է, ինչպես անցած անգամ Անգլիայում մարդիկ ասում են, որ կատարվում է խայտառակություն։ Մահացած մարդկանց թիվը չեն ասում, մարդիկ կան ինադու մահացնում են ծերերին, գնում են հիվանդանոց, չեն գալիս, մարդիկ վախենում են գրան, որ չմահացնեն այնտեղ, քանի որ բոլորը գիտեք, որ Եվրոպայում, հատկապես Անգլիայում թոշակները շատ բարձր են, ծերերի տարիքային թոշակները բարձր են։ Անգլիայի համակարգը չգիտեմ, բայց Գերմանիայում բավական բարձր աշխատավարձի մեծ մասը, վերջին աշխատավարձի մոտ 38% չափով են ստանում ըստ տարժի և կենսաթոշակայինի գումարված փողերի։ Անգլիայում նույնպես բարձր է, ինձ թվում է նույն համակարգը, դրա եւ շատ կային ծերեր, դրա համար շատ գեղեցիկ կերպով Անգլիա ժողովրդական պետությունը վերացրեց այդ ծերերին։ Համեմ մի մոռացեք, որ դրանց մեծ մասը անգլիացին էթնիկ ավոք սրտի այդպես եղավ։ Եվ երկրից փախած 6 միլիոն անգլիացիները տեսակար կրշիրը հնդիկի ու պակիստանցով բարձացրեցին 9%-ից 13%։ Ես սա էլի ասել եմ, ասենք 65 միլիոն մարդ էր ապրում, որից 6 միլիոնն էին պակիստանցի, դա 9%-ն էին մոտ գալիս։ 65 միլիոնից 7 միլիոնը փախավ Brexit-ից հետո Եվրոպա, բնակչության թիվը մնաց 58 միլիոն, 58-ի 6%-ը արդեն 16 միլիոնը արդեն 11-12% է գալիս։ Ահա, այսպեսի խառը իրավիճակից Անգլիան դեռ փորձում է աշխարհում ցույց տալ, որ ինքը հզորների մեջ է։ Իհարկե, նա հզոր է որոշ չափով, բայց այն, ինչ նա 3 տարի առաջ էր, միանշանակ չէ։ Եվ ինչու է նա Թուրքիային փորձում մտցնել խառնակցության մեջ, քանի որ նա զգացել է, որ իր դարավոր ախոյանը Ֆրանսիան իր համեստ պատվածքով եւ ԱՄՆ-ին լսելով աշխարհի ընդհանուր արժեքների դեմ չգնալով, վերցնում է հավակնությունը իր ձեռքը։ Այսինքն, թե Լիբանանում, թե Սիրիայում ֆրանսիականն են լինում, թե Կիպրոսում ֆրանսիականը կան, թե ծովի երկրներում, միջերկրական ծովի չհաշված Աֆրիկան եւ չհաշված Հայաստանի հարցը, որ անընդհատ առաջ է գնում։ Անգլիան փորձում է կրկին անգամ որևէ խոչընդոտ ստեղծել, որպեսզի Ֆրանսիա չկարողանա առաջ գնալ։ Բայց սա նրա մոտ չի ստացվելու, էլի եմ ասում, որտեղ նա ինչքան էլ ուզում է Թուրքիայի հետ աշխատի, նա չի թողնում, որ ռուսական կողմը Թուրքիային վերցնի իր ձեռքի տակ։ Ռուսական կողմը Թուրքիային վերցնի իր ձեռքի տակ։ Սրա ֆոնի վրա է, որ Անգլիայի տված նրա խորհուրդներից է, որ Թուրքիան ուրախացել է եւ այսօր հայտարարել է, որ նա պետք է արդեն Ղազախստան զորք մտցնի, որտեղ այդպես են իրավիճակը, այդպես է ուզում, առանց մեկնաբանելու, առանց Ղազախների կարծիքն արցնելու։ Իհարկե Ղազախստան թեկուզ եթե թողեն զորք մտցնել, մենք բոլորս հասկանում ենք, սա մի երկրի դեմ է։ Ռուսաստանի չեն կարող Ռուսաստանը ուղղակի Թուրքիայի հետ Ղազախստան չի կիսվել, որտեղ Ղազախստանը անմիջապես իր սահմանն է։ Եվ ասեմ մեկ հետաքրքիր բան նաև, որ ռուսները հասկանալով, որ
Չինաստանը այդ պայքարը նրանք տանուլ կտան, հաստատ չեմ ասում ավտոմատ, ուղղակի պայքարը տնտեսապես։ Նրանք տանուլ կտան նաև Աֆղանստանի հետ պայքարը միջին Ասիայում, քանի որ աֆղանները դարերով սովոր են կռվելու եւ վատ պայմաններով ապրելու, իսկ Ռուսաստանը կյանքում ռուս զինվորին չի ուղարկի 100 հազարներով այնտեղ մահանալ։ Դրա համար աֆղաններին հրավիրել է Ռուսաստան բանակցությունների, որպեսզի իրար հետ կարողանան ինչ-որ հարցի շուրջ զրուցել։ Թե հիմա աֆղանները նույն ամերիկյան ծրագրով բլեֆ են անում, թե իրականում փորձում են ինչ-որ բան անեն, սա ժամանակի հարցն է ցույց տա։ Բայց որ աֆղանները շատ արագ կառուցում են իրենց ճանապարհները, շատ արագ Չինաստանից ստանում են նոր զենքեր, Չինաստանի գումարներով հանքեր են մշակում, սա փաստ է, իսկ ես նշել եմ, որ Աֆղանստանի տարածքը 200 տարի գտնվել է պատերազմի մեջ եւ ոչ մեկ չի հետազոտել նրա հանքերը, բացի երկու հանք սովետական միություններ ժամանակին, երկու հանք էլ հիմա Չինաստանը։ Ընդհանուր առմամբ հաշվարկով Աֆղանստանի ներքում կա 3 միլիարդ դոլարի օգտակար հանածո, ներողություն, 3 տրիլիոն դոլարի օգտակար հանածո, որը բավական նորմալ փող է, շատ լավ փող է Աֆղանստանը վերածնելու համար։ Խաղի կանոններից մեկ այլ բան նշեմ, որ ռուսները կրկին անգամ ինֆորմացիա են տալիս, տեսեք, խաղում են մեջտեղի ջոկեր են խաղում մարդիկ։ Եվ զորքերը Սիրիայում է, եւ Սպուտնիկով տեղեկությունը հաղորդում են Սիրիային, որ Սիրիան Իսրայելի, որ Իսրայելը ռմբակոծի սիրիական ավտոբուսը, որի մեջ զինվորականներ են, որ ընթացքում դակցեն կամ տերորիստների կամ Իրանի վրա, ինչպես ստացվի։ Եվ դա շատ պարզ հասկացել են Սիրիայի ղեկավարությունը, սկզբում չէին հասկանում, հիմա շատ պարզ հասկացել են, դրա համար էլ Սիրիայի ղեկավարությունը մի անկյունով արդեն նայում է Եվրոպային։ Ու Եվրոպայի հետ ավելի շատ է սկսելու հաշվի նստել։ Ինչու՞, որտեղ ռուսը, ինչպես ասել են, միշտ մենակ թուրքերի նման կարողանում են գրավել ու պահել վախի սարսափի մեջ, նրանք սարքելու հետ ոչինչ չունեն։ Եվ ուշադրության համար կարող եմ ասել, նայեք մեր Արցախին, նայեք Աբխազիային։ Աղքատ Հայաստանը ինչպիսի Արցախեր կառուցել, ես Նիկոլի հետ չեմ, կառուցել մինչև դա, ու հարուստ Ռուսաստանը հսկա Հայաստանից մի քանի 100 անգամ հզոր ամեն ինչով, ինչ Աբխազիա կառուցել մինչև այսօր պատերազմի հետքերը կան, նույնիսկ մայրաքաղաքում, պայթաչենքեր եւ այլն, բոլորը կան։ Կարող եմ նաեւ ասել մեկ այլ հետաքրքիր լուր, որը նույնպես բավական ուշագրավ է։ Ռուսաստանը կարող է տարածաշրջանում ռուսներին էլ շատ ձեռք տալիս, որ տարածաշրջանում ինքը չլուծված հարցերը Ուկրաինայի հետ, Ղրիմի հարցը, որը ամենակարևորներից մեկն է, ուղղակի փորձի Ղրիմին տալ այն կարգավիճակը, ինչ տվել է Հայաստանին։ Այսինքն պետություն, բայց իր զորքերը կանգնի։ Նույնիսկ Հայաստանից մի քիչ ցածր, բայց անկախությամբ, այսինքն բուֆերային զոնա։ Այսինքն պետությունը ենթարկվի, ոնց որ Քաշմիրի վիճակն է, պետությունը ենթարկվի Ռուսաստանին, բայց ունենա անկախ իրավիճակ, իր ճանապարհների, իր տնտեսության հարցը ունենա անկախ բյուջե։ Այսպիսի վիճակ, որ Ռուսաստանի ֆեդերալ բյուջեին չի ենթարկվի, ռուսական գումարին չի ենթարկվի, կարող է այն ասնի Եվրոպայի տնտեսական զոնայի մեջ։ Սա ինչքանով է իրատեսական, սա ռուսներին էլ է բավական ձեռնտու, քանի որ իրենք Ղրիմի վրա միայն մխսել են, իհարկե այդքան չեն ծախսել, մխսել են ընդհանուր թիվը 280 միլիարդ դոլար Ղրիմի վրա։ Ղրիմի հիշեսման համար ասեմ ձեզ, որ Հայաստանից 2000 քառակուսի կիլոմետր փոքր է, իսկ բնակչությամբ 2 անգամ համարյա։ Նոր-նոր է Ղրիմի բնակչությունը հասնում 2 միլիոն, 2 միլիոն 100 հազարի, քանի որ շատ ռուսներ փորձել են գալ ապրել։ Այսինքն 280 միլիարդ 4 տարում մխսեցին իբր սարկում են, Ղրիմում այդպես էլ ոչինչ, ինչ որ մեծ էական, ու 280 միլիարդի ոչ մի բան չկա Ղրիմում։ Մի Ղրիմի կամուրջ են սարքել, դա այդ 280 միլիարդ չի, սա հաստատ։ Եվ դրա համար նրանց ձեր կտա Ղրիմի ռուսական, ասենք, տարածք լինելը, Ղրիմի տնտեսական զարգացումը, որից նաև իրենք օգուտ կստանան, իսկ Եվրոպային ձեռք կտա, որ այդ տարածքում ինքը ունենա իր տնտեսական ուժը։ Եվ ինչու են Ղրիմը փորձում հենց Ղրիմի վրա է ամբողջը կենտրոնանում, Թուրքիանի միջալոց, որ ուզում էր ներկանալ, Թուրքիան շատ գեղեցիկ կերպով Եվրոպան խաղից հանում է։ Ինչու է սա կատարվում։ Տեսեք, Ղրիմը այն միջանկյա օղակն է, որտեղով տնտեսական գոտին կարող է Ռուսաստանը շրջանցած Վրաստանի տնտեսական գոտին
Հայաստանից եկող գտնի Ղրիմին եւ Եվրոպա։ Տեսեք, գալիս է Չինաստան, Հնդկաստանից, ամբողջ բեռները, Ճապոնիայից, գտնում է Իրանի գծին, Պարսի ծոցով կամ գտնում է Իրանի գծին, Իրանից գտնում է Հայաստան, Հայաստանից Վրաստան եւ ծովով, ափերով գնում է դեպի Եվրոպա։ Իսկ այնտեղ արդեն Ուկրաինան է, եթե Ղրիմը Եղավ անկախպետություն Ռուսաստանը ծովում ոչինչ չի որոշելու։ Ուղիղ կապը լինում է ինչպես առաջվա նման Ուկրաինայի հետ։ Ղրիմ կամ Ուկրաինայի հետ, որտեղից էլ կգնա Եվրոպա։ Դարի ճանապարհը անցնելու է Հայաստանով։ Սա արդեն որոշված է, սա որոշել ենք ոչ թե մենք, ոչ թե հնդիկը կամ պարսիկը, սա որոշել են աշխարհի տերերը։ Եվ դարի ճանապարհը անցնելու համար պիտի Հայաստանը պարտավոր է լինել Ու պարտավոր է նույնիսկ ավելի մեծ ու հզոր լինել, սրա մասին հետո կխոսեմ, ինչու, թող մի քիչ անցնենք, ասեմ ինչու, ուղղակի լսեք, որ այդպես է լինելու, որտեղ փոքր Հայաստանով այս աշխարհը ապացուցեց, որ այսպիսի փոքրով տարածքի 6-7 հսկա երկրների դեմ միայնակով ի վիճակի չէ կռվել գումարած դրան ծախու ղեկավարությունները։ Դրա համար աշխարհը արագ փոխվում է, ամեն հարց արագ փոխվում է։ 3000 կայսրությունը դառնում է այսօր քանդված կայսրություն, Ռուսաստանի նման 12-13 թվին գումարները միլիարդներով ունեցողը հիմա գումարը արժե զրկվում է, Թուրքիայի նման 5 տարի առաջ աշխարհի ամեն ծայրում իշխողը այսօր բոլոր տեղերը պրոբլեմ ունի, եւ միջալյոց մի բան էլ ավելացնեմ, մտքիս եկա, որ Լիբիայից որոշել են հանել ընդհանրապես թուրքական զորքեր։ Որը տվել էր Եվրոպան ու արևմուտքներ տվել այդ հնարավորությունը։ Հանելու են թուրքական զորքերը, որտեղ նա խանգարում է ընդհանուր տարածաշրջան։ Իսկ հանելը մեկից մեկի Եվրոպայի կոմիտեի ճանաչված կառավարությունը միանգամից ասում է դուրս բերեք զորքերը։ Իսկ Խալիֆ Խաֆթարին, որ ռուսները գցեցին, նա իր կյանքում ռուսներին չի միանալու։ Նա կլինի արաբական ազգայնական կուսակցություն կամ ազգային ճակատ զորքեր, բայց ռուսին էլ չի միանա, որտեղ ռուսները խաղի ընթացքում հանուն Սիրիայի եւ Արցախի գցեցին Խալիֆ Խաֆթարին։ Թույլ տվեցին, որ թուրքերը տվեցին, ինչպես Հայաստանում, այնպես էլ Լիբիան տվեցին ճշգրիտ կոորդինատներ եւ գնդակոծեցին Խաֆթարի զորքերին։ Եվ այսպիսի հազարավոր դեպքեր կան, որոնց մասին ուզում եմ 100% անոտ ճշտել, նոր խոսել, որ հետո մեկ ինչ-որ բան ասի սուտ է եւ այլն, ես ապացուցեմ ճիշտ է ինչպես է։ Այս վայրին այսքանը, մաղթում եմ ձեզ բարի երեկո, լավ եղեք, առողջ եղեք։ Հարցից դուրս գալու համար անհատները շատ կարևոր են, երբ որ միացած են, բայց անհատներով դուրս գալ փողոցներ, դրոշներ առած գորգռալով գնալ եւ ոչինչ չան արդյունք չունենալը, սա արդեն մեռած էտապ է Հայաստան, որտեղ մարդիկ շոկային վիճակի մեջ են, քիչ-քիչ շոկայինից դուրս են գալիս։ Այդ հեղաշրջման, այդ մարդկանց դրոշներով քայլելու պրոցեսը մարդկանց մոտ առաջացնում է զզվանք ու խաբվածություն Նիկոլից հետո։ Դրա համար էլ ոչ մի ցույց, ոչ մի այդպիսի երդ օգուտ չի տալիս, սա ասեմ ձեզ։ Խաղի կանոնը այնպես մշակեցին, որ երթի էֆեկտը, երթի անունը ընկավ։ Հասկանում եք, դրա համար պետք է մտածել ալտերնատիվ տարբերակ։ Ալտերնատիվ տարբերակը այն է, որ սկզբից շոկային վիճակից դուրս ես գալիս, զգում ես դու ով ես, չես ամաչում, որ ինչ է քո հետ եղել, հարտվել ես դե չէ, երրորդ ճանապարհն է, որ դու ամուր ես ու պարտական ես, դու քեզ երթում ես տալիս ինքդ քեզ, որ մինչև վերջ գնալու ես քո ազգի, քո երկրի լավ ապրելու համար, եւ դրանից հետո արդեն համախումբ ցանկացած հարց լուծելի։ Ես ոչ մեկին չեմ մեղադրում, որտեղ մարդիկ կան, մինչև այսօր շոկային վիճակից դուրս չեն եկել, դա բնական է։ Դա ժամանակն է պետք։ Իսկ այս ժամանակ ընթացքում ինչ կկատարվի, հաստատ իմացեք, որ այս ընթացքում հաստատ, եթե ռուսները ուզեն, այն էլ եմ կրկնում, Հայաստանը լրիվ կծախեն, լրիվ, ասում է լավ փող տվողը լինի, Նիկոլն է, Նիկոլի դրա չեք տեսնում, տողտող ծախում, լավ փող տալիս են ծախում, մա լավ չեք տալիս, արդեն համը բերան ընկել։ Ինչև է, ամեն մեկը ունեն ստանալու իր արժանի պատիժը, եթե ինքն էլ արժանի պատիժը էլ եմ ասել, ոչ թե տվյալ մարդուն է, որ որոշ տարիքի այլ նրա երեխային, որ նա ամբողջ կյանքը մարդում է։ Չի եղել աշխարհում նման դեպք, որ չպատժվեն։ Հիշեք հարգելիներս, աշխարից Նապոլեոնը կործանվել, հեռացել, Չինգիս խանը անհետացել, Իվան Այհեղ, Մակեդոնացու պետությունը վերացել, սրանք ո՞վ են։
աշխարհի պատմության մեջ սրանք ով են, սրանք ով եմ դիմում Հայաստանի բոլոր ղեկավարներին ու իրենց մանգլան, իրենք որտեվ սրանք են, ջեպկիրի հոգեբանության մարդիկ, ջեպկիրի, էժան ջեպկիրի, սրանք ով են, որ մնան աշխարհի պատմության մեջ, ինչ որ մի բան փորձեն ասել, մակեդոնացին է գնացել, դուք ով եք, չնչին, պատմության մեջ անցնի մի 50 տարի չի էլ հիշվելու ոչ մեկի անունը, ոչ մեկի անունը չի հիշվելու, տակները դավաճան գրվածով, ինչպես Հայաստանի որոշ թագավորների տակ են գրվում, անունները չեմ ուզում հիշել, ասեք հատուկ, որ դուք եք չտպավորվի մեջնդ, մի խոսքով, փորձեք դուրս գալ շոկային իրավիճակից, փորձեք ինքներդ գնահատել ձեզ, գնահատել ձեր ուժերը, գնահատել ձեր ներուժը, ինչքանով եք կարող և ինչքանով եք պատրաստ նոր արժե համակարգերին, և ամեն ինչ ես խոսք եմ տալիս, որ լավ է լինելու, բոլորով միասին, որտեղ ասել եմ, իշխանությունները կգան կգնան, երկիրը հարատև է, երկիրը հարատև է, հիշեք, որ 1375 թվականից հետո Հայաստանը որպես տարածք, այո, Հայաստան երկիրը կա, բայց որպես տարածք անկախ չէր, որ խոսեին հայերեն, միմիայն հայերեն, կապ չունի միջի մարդիկ լավն են, վատն են, թուրքական երաժշտությունը լսում, ինչև է, կապ չունի, որ դպրոցներ լինեին, բոլորը խոսեին հայերեն, չկար նման տարածք, չկար, եւ ընդամենը մոտավորապես 650 տարի հետո նորից վերածնվեց, իսկ հիմա, քանի որ մենք ունենք, դա թույլ չենք տալու կորի, որ նորից չսկսվի ձուլման պրոցեսը, հետո ազգի միջից հերոսներ դուրս գան, հետո սկսեն նորից զրոյից սկսել եւ այլն, ու դա չի լինելու, այն վիճակը, ինչ որ եղել է 1375 թվականից հետո, չի լինելու, չի լինելու, վերջ, աշխարհը փոխվել է, մաղթում եմ ձեզ ստեսում, լավ եղեք։